Սայք մարզային հեռուստաընկերության ուղիղ եթերում ազդարարներ հետվականն է, բարև ձեզ։ Նախորդվա գլխավոր իրադարձության մասին, նախագահ Սերժ Սարգսյանի հրավերով պետական այցով, այսօր Հայաստանին ժամանել Ռուսաստանի Դաշնության նախագահ Վլադիմիր Պուտինը։ Պետական մակարդակով այցի և հայ-ռուսական միջտարածաշրջանային համաժողովի մեկնարկը տրվել է Գյումրուց։ Ռուսաստանի Դաշնության նախագահի գլխավորած պատվիրակության կազմում են եղել նախարարներ, նախագահի աշխատակազմի Տիճան պաշտոնյաներ, նահանգապետներ, տարբեր ոլորդների Ռուսաստանյան առաջատար ընկերությունների ղեկավարներ։ Հայ-ռուսական միջտարածաշրջանային 3-րդ համաժողովի առիթով Հայաստան ժամանող Ռուսաստանի Դաշնության նախագահ Վլադիմիր Պուտինին Գյումրու Շիրակ օդանավակայանում դիմավորեց Հայաստանի Հանրապետության նախագահ Սերժ Սարգսյանի գլխավորած պատվիրակությունը։ Գյումրու դրամատիկականը կազմ ու պատրաստ կոսմետիկ նորոգումն ավարտած լուսաշող ջահերով, մաքուր ապակիներով, նոր գորգերով Ռուսաստանի Դաշնության նախագահի Հայաստան կատարելիք այս այցին քաղաքահանգամանալից է պատրաստվել։ Հենց այսպես Գյումրիում պատրաստվում են հայ-ռուսական միջտարածաշրջանային 3-րդ համաժողովի մեկնարկին։ Մինչ երկու երկրների նախագահները կժամանեն պատվիրակության անդամներն ու երկու երկրների տարածաշրջանների ներկայացուցիչները զբաղեցնում են իրենց տեղերն ու ընդգծում ֆորումի ընթացքում քննարկվելիք թեմաները։ Ռուսաստանի Դաշնության նախագահ Վլադիմիր Պուտինի մասնակցությամբ մեկնարկի համաժողովի լիագումար նստաշրջանը։ Հայ-ռուսական միջտարածաշրջանային 3-րդ համաժողովից Հայաստանը մեծ սպասելիք ունի։ Ռուսաստանի Դաշնության նախագահի հետ Գյումրի ժամանած մոտ 500 գործարար կծանոթանա մեր ներուժին և կհստակեցվեն համագործակցության հնարավոր տարբերակները։ Ես որպես ռուսաստանի քաղաքացի կարող եմ ասել, մեր առջև խնդիրը դրված, որ մենք շատ լուրջ վերաբերվենք, որ մենք մեր ասածներին էլ լուրջ վերաբերվենք, առաջարկություններին գտնենք համապատասխան պարտներ այստեղ, գործընկերներ և իրոք իշոր գործ սկսենք, պրակտիկ գործ սկսենք։ Եկել այս ժամանակ ըստ մեր նախագահների ցուցումների, ինձ թվում է դա Սերժ Սարգսյանի խնդրակն ա եղել պրեզիդենտի, որ բերեք հավատքը Ռուսաստանի նկատմամբ չկորցնենք, բերեք հավատքը Ռուսաստանի նկատմամբ ավելացնենք, հետ վերադարձնենք։ Մենք видим, как обустроен Ереван, это украшение любого города, в том числе и Саратова, такие люди крайне необходимы. Поэтому наши контакты, они еще опираются на то, что в Саратове действует, функционирует диаспора армянская, это более 50 тысяч человек, причем специалисты, бизнесмены из Армении, они зарекомендовали себя как очень надежные, профессиональные люди, которые на протяжении многих лет, что очень важно, ведут свое дело, ведут его успешно, развивают и дают свои рабочие места. Плюс к этому культурное сотрудничество в наших школах, в наших консерваториях, музыкальных школах, в хореографическом училище. Очень много детей из армянских семей. И они проявляют себя тоже в культуре очень-очень. Мы видим даже на «Голосе России» всегда одни из фаворитов. Это всегда девушки из Армении. Ակնկալիքները ես ձեզ ասեմ, այ հիմա շուտ է ասել, այ վերջ 8 ժամ հետո ավելի պարզ կլինի, ավելի հստակ կասեն։ Ռուսաստանի կողմից բոլորս տրամադրված ենք ինչ որ մի գործով, ինչ որ մի մեր համապատասխան ուղղությամբ մասնակցենք պրակտիկ գործով։ Կայացավ Հայաստանի մարզերն ու Ռուսաստանի Դաշնության տարածաշրջանները ներկայացնող պլանշետային ցուցահանդես այնուհետ Սոչիում կայանալիք 22-րդ ձմեռային օլիմպիական խաղերին նվիրված երկունամական նիշի մարվեց։ Սա զուտ ֆիլատելիստական սովորույթ է, որ շատ գեղեցիկ ձևով կյանք է տալիս, ծնունդ է տալիս նամականիշերին։ Եվ քանի որ այս նամականիշերին նվիրված են 22-րդ ձմեռային օլիմպիական խաղերին, որոնք կայանալու են Սոչիում, շատ սիմվոլիկ է, շատ հատկանշական է, որպեսզի այն մարվի Ռուսաստանի նախագահի կողմից և իհարկե Հայաստանի Հանրապետության նախագահի։ Հայաստանի մասին պատմող ֆիլմի ցուցադրում տարբեր ելույթներ Մաքսային միության անդամակցման առավելություններն ընդգծող։ В частности, в современном мире создание благоприятных условий для устойчивого экономического роста и формирования конкурентоспособной экономики является чрезвычайно трудной, а в некоторых случаях и невыполнимой задачей для стран с ограниченными
ресурсами и маленьким рынком, таковым является армия. Բոլոր գործողությունները նախատեսված օրակարգից փոքրինչ այլ, նախագահ Պուտինն ուշանում էր լարվածությունը մեծանում, մեկ և ավելի ժամ ուշացումով, սակայն հաստատակամ Հայաստանի և Ռուսաստանի նախագահները մտան դահլիճ. Պրեզիդենտ Ռեսպուբլիկի Արմենիա Սերժ Ազատովիչ Սարգսյան, պրեզիդենտ Ռուսաստանի Ֆեդերացիայի Վլադիմիր Վլադիմիրովիչ Պուտին. Սերժ Սարգսյանը ընդգծեց, որ ուրախ է Վլադիմիր Պուտինին ողջունելու Հայաստանում, այնուհետ հանգամանալիս ներկայացրեց պատմական Հայաստանը, խոսեց ներկա աշխարհաքաղաքական զարգացումներից և մեր երկրի ունեցած դիրքորոշումից. Сегодня Гюмри, который всегда был в отношении переплетения истории наших народов и стран, воистину стал символом будущего армяно-российских отношений. Представительный состав участников свидетельствует о большом интересе и настрое на серьезную и последовательную работу. Рады всех вас видеть. Добро пожаловать. Владимир Владимирович, пожалуйста. Վլադիմիր Պուտինը ողջունեց ներկաներին և ընդգծեց, որ խորհրդանշական է համաժողովի մեկնարկը Գյումրու ստալը։ Այս քաղաքը հանդիսանում է Ռուսաստանի բարեկամը վաղուց, այստեղ հարուստավանդույթներ կան։ Город Գյումրի, переживший 25 лет назад страшное землетрясение, которое президент только что упоминал, стал символом взаимной поддержки, тесных связей, которые роднят Россию и Армению. Мы опережаем все страны СНГ в рейтинге экономических свобод и бизнес-климата. Армения имеет большой потенциал в сфере информационных технологий. Այստեղ ռազմաբազակը նաև հետո է լստ Վլադիմիր Պուտինի հենց Գյումրու զորամասերից մեկում է ժամանակին ծառայել Սլավոնուհու հրաժեշտ քայլերքի հեղինակ Ռուս Սպա Ագապկինը. В числе других перспективных проектов наращивание мощностей Сиванско-Рязанского каскада ГРЭС. Продление срока эксплуатации армянской АЭС, модернизация железнодорожной сети Армении. Одним из важнейших факторов укрепления торгово-экономических связей становится межрегиональное сотрудничество. В нем уже задействованы все регионы Армении и около 70 субъектов Российской Федерации. Наше межрегиональное сотрудничество не ограничивается экономикой. Оно охватывает самые разные сферы. Буквально несколько дней назад Гюмри передал эстафету культурной столице Содружества независимых государств. Целый год город был наполнен яркими событиями с участием многочисленных деятелей культуры и стран Содружества. Խոսելով երկու երկրների դարավոր բարեկամության և ներկանոր հարաբերությունների փուլի մասին Վլադիմիր Պուտինը նաև նշեց, թե Ռուսաստանը չի պատրաստվում հեռանալ հարավային Կովկասից։ Ընդհակառակը առավել է ամրապնդելու դիրքերը հիմքում ունենալով տարածաշրջանի բոլոր երկրների հետ պահպանվելիք բարեկամական ջերմ ու մարդասիրական սկզբունքը։ Մեկնարկած համաժողովի ավարտից հետո նախագահները հարգանքի տուրք մատուցեցին 88-ի զոհերի հիշատակին, ծաղկեպսակներ դրվեցին հուշակոթողին։ Для прикрытия подразделений мужских полков от ударов воздушных противников в составе базы имеется сильная противовоздушная составляющая. Այնուհետ պատվիրակությունն ուղևորվեց Գյումրիում տեղակայված 102-րդ ռազմավազան, նախատեսվում է համաժողովն ավարտել արդյունքների ամփոփմամբ, որոնք հրապարակվելու են Երևանում կայանալիք հասուլիսի ժամանակ։ Արմենու Հիմինասյան, Արթուր Մարկարյան, Ազդարար։ Հայ-ռուսական միջտարածաշրջանային երրորդ համաժողովի ընթացքում երկու երկրների նախագահները հնարավորություն են ունեցել ուղիղ կապով
Հրազդանջեքի 5-րդ էներգաբլոկի շահագործման արարողությանը, որին ներկա է գտնվել նաև Գազպրոմի նախագահ Ալեքսեյ Միլլերը։ Նրա խոսքերով Ռուսաստանից Հայաստան առաքվող գազի նոր պայմանագրով Հայաստան մտնող գազի սակագինը կկապվի Ռուսաստանում գազի ներքին գների հետ։ Ռուսական Գազպրոմ ընկերության ղեկավարը նաև նշել է, որ կստորագրի նաև հայ-ռուս գազարտի 20%-ի ձեռքբերման պայմանագիրը։ Ըստ Միլլերի, Գազպրոմը դառնում է հայ-ռուս գազարտի 100%-անոց բաժնետեր։ Հրազդանջեքում տեղադրված է Հայաստանի էներգահամակարգում ամենախոշոր տրանսֆորմատորը և շոգետուրբինի գեներատորը։ Շինարարության և արդիականացման աշխատանքները 2.5 տարի են տևել, ավելի քան 400 մեգավատ հզորությամբ էներգաբլոկը կապահովի էլեկտրաէներգիայի արդադրությունը հայկական շուկայում և հնարավորություն կտա նաև արտադրել։ Այսի շրջանակներում Ռուսաստանի Դաշնության նախագահ Վլադիմիր Պուտինը Հայաստանի Հանրապետության նախագահ Սերժ Սարգսյանի հետ այցելել է Ծիծեռնագաբերդի հուշահամալիր և ծաղկեպսակ դրել հայոց մեծ եղեռնի զոհերի հուշարձանին։ Վլադիմիր Պուտինը հուշահամալիրի հիշողության պուրակում ջրել է դեռևս 2001 թվականին Հայաստանի Հանրապետություն իր պաշտոնական այցի ժամանակ տնկած եղևնին։ Հայոց ցեղասպանության թանգարան ինստիտուտի տնօրեն Հայկ Դեմոյանը Հայաստանի Հանրապետության նախագահ Սերժ Սարգսյանին և Ռուսաստանի Դաշնության նախագահ Վլադիմիր Պուտինին հանձնել է 1915 թվականի ցեղասպանությունից փրկված հայերին օգնելու համար բարեգործական նպատակներով Պետրոգրադում թողարկված մեդալի ոսկե կրկնօրինակները։ Մեդալի վրա ռուսական կայսրության զինանշան, երկգլխանի արմատ և հայկական ավանդական խաչի պատկերներն են։ Ծիծեռնագաբերդի հուշահամալիրից երկու երկրների նախագաները ուղևորվել են Բաղրամյան 26։ Հայաստանի Հանրապետության նախագահի նստավայրում կայացել է Ռուսաստանի և Հայաստանի նախագաների առանձնազրույցը, որին հաջորդել է հայ-ռուսական բարձր մակարդակի բանակցությունները։ Ավարտին ստորագրվել են մի շարք ոլորտներում երկկողմ համագործակցության զարգացմանն ու խորացմանն ուղղված փաստաթղթեր։ Հետո նախագաները հանդես են եկել ասուլիսով։ Լրագրողների հետ հանդիպմամբ էլ ավարտվել է Վլադիմիր Պուտինի այցը Հայաստան։ Уважаемый Владимир Владимирович, уважаемые дамы и господа, только что мы закончили очень плодотворные переговоры, которые состоялись в рамках государственного визита президента России в Армению. В дружественной и доверительной атмосфере мы подробно рассмотрели ход развития армяно-российского стратегического союзнического партнерства, наметили главные ориентиры на будущее. По итогам переговоров подписано 12 важнейших документов по вопросам политического, экономического и военного сотрудничества, ядерной безопасности, энергетики, образования и туризма. Эти соглашения дополняют договорно-правовую базу наших отношений, насчитывающую более 200 межгосударственных договоров и соглашений. На этой неделе парламент Армении ратифицирует подписанный летом договор о развитии военно-технического сотрудничества, который открывает широкие возможности для приобретения вооружений и военной техники на оборонных предприятиях России по внутренним ценам. Я проинформировал президента России о шагах, нацеленных на скорейшее вступление Армении в таможенный союз и единое экономическое пространство Белоруссии, Казахстана и России. Президент России подтвердил готовность российской стороны оказывать всяческую поддержку этому процессу в соответствии с нашим совместным заявлением от 3 сентября сего года и решением Высшего Евразийского экономического совета от 24 октября. Переговоры с президентом Армении прошли, как обычно, в деловой и конструктивной атмосфере. В ходе отдельной беседы, а затем и на встрече с участием официальных делегаций, мы обстоятельно обсудили направление дальнейшего взаимодействия российско-армянского сотрудничества, намеченные конкретные планы расширения торгово-экономических и гуманитарных связей. Особое внимание было уделено вопросам участия Армении в евразийских интеграционных процессах. О перспективности интеграционного сотрудничества говорит растущая взаимодополняемость наших экономик. Россия – ведущий внешнеторговый партнер Армении, доля в торговом балансе 23,5%. В прошлом году товарооборот увеличился более чем на 20% и составил 1,2 миллиарда долларов.
Армении работают около 1300 российских компаний, более 25% всех совместных предприятий с иностранным капиталом. Они действуют в ключевых отраслях армянской экономики, в газовой, транспортной, телекоммуникационной, финансовой сферах. Մինչ Ռուսաստանի Դաշնության նախագահի պետական այցի մեկնարկը նախագահ Սերժ Սարգսյանը այսօր Երևանում ներկայ է գտնվել հայ և ռուս ժողովրդների դարավոր բարեկամության ինքնատիպ խորհրդանիշ հանդիսացող Միացյալ Խաչ հուշարձանի բացման արարողությանը։ Այն բացել են հայ-ռուսական միջկառավարական հանձնաժողովի համանախագահներ, Հայաստանի Հանրապետության վարչապետ Տիգրան Սարգսյանը և Ռուսաստանի Դաշնության տրանսպորտի նախարար Մաքսիմ Սոկոլովը։ Ընդհանուր հավատիղ Խաչի առջև գլուխները խոնարած կանանց 4.5 մետրանոց գրանիտ է այս հուշարձանը Երևանի կենտրոնում, այսուհետ մշտապես կհիշեցնի հայ և ռուս ժողովուրդների դարավոր բարեկամության մասին։ Հայաստանի նախագահ Սերժ Սարգսյանի մասնակցությամբ Միացյալ Խաչ անվանման հուշարձանը բացում են հայ-ռուսական միջկառավարական հանձնաժողովի համանախագահներ, Հայաստանի վարչապետ Տիգրան Սարգսյանն ու Ռուսաստանի տրանսպորտի նախարար Մաքսիմ Սոկոլովը։ Վարչապետի խոսքով հայ-ռուսական ժամանակակից հարաբերությունները հատուկ բնույթ են կրում։ Դա միայն դաշնակիցների ստրատեգիական գործընկերների դինամիկ զարգացող համագործակցություն չէ, այն չի կարող բնորոշվել միայն քանակական տվյալներով։ Մեր հարաբերությունները ամրապնդվել են փոխադարձ օգնությամբ և ընդհանուր արժեքների վրա հիմնված բարեկամությամբ։ Այն, որ հուշարձանը բացվում է Ռուսաստանի Դաշնության նախագահ Վլադիմիր Պուտինի պետական այցի օրը, Մաքսիմ Սոկոլովը խորհրդանշական է համարում։ Հայաստանի և Ռուսաստանի հարաբերությունները ստրատեգիական նշանակություն են ձեռք բերում, ինչի մասին է վկայում Ռուսաստանի նախագահի պետական այցը։ Սա վկայում է, որ մեր պատմության մեջ բոլորովին նոր շրջան է բացվում՝ ուղղված համատեղ զարգացմանը։ Միացյալ Խաչի նույնատիպը դեռ 97-ին Մոսկվայի 850-ամյակի առիթով տեղադրվել է Մոսկվայի կենտրոնում Նիկիտյան դարպասներ Պուրակում։ Հուշարձանի պատվանդանին փորագրված է օրհնյալ է հայ և ռուս ժողովուրդների դարավոր բարեկամությունը։ Փորագրությունը ընտրվել է համայն Ռուսիայի երջանկահիշատակ Պատրիարք Ալեքսի II-ի կողմից։ Հեղինակային խմբի ղեկավարը քանդակագործ Ֆրիտս Սողոյան։ Կանայք մայր, ասմ է, չէ, մայր ռոդինը մահացվան, ծուր ճիշտ է, որ կանայք են, կանայք հնկուշ, կանայք միացնող։ Եղբայրություն չեն անում, մի տարի, երկու տարի, հինգը տարի, 50 տարի անում են ամբողջ կյանքը, դա այս աշխատանքը Ֆրիդը իր աշխատանքով ցույց է տվել։ Երկու ժողովուրդների բարեկամությունը խորհրդանշող հուշարձանը կառուցվել է մոսկվայաբնակ Սերգեյ Համբարձումյանի և Մակար Նահապետյանի հովանավորությամբ։ Նշեմ, որ Հայաստանի նախագահ Սերժ Սարգսյանի և Ռուսաստանի առաջնորդ Վլադիմիր Պուտինի առաջին հանդիպումը պետության ղեկավարների պաշտոնում տեղի է ունեցել 2008 թվականի մարտի 24-ին Մոսկվայում։ Ռուսաստանի ղեկավարի այս այցը առաջինն է 8 տարվա ընդմիջումից հետո, և եթե նախորդ երկու այցերը աշխատանքային և պաշտոնական էին, ապա այս այցը ամենաբարձր կարգավիճակով է։ Հայաստանի նախագահ Սերժ Սարգսյանի ու Ռուսաստանի առաջնորդ Վլադիմիր Պուտինի առաջին հանդիպումը պետության ղեկավարների պաշտոնում տեղի ունեցել 2008-ի մարտի 24-ին Մոսկվայում։ Այդ հանդիպմանը նախագահները հաստատեցին իրենց պատրաստակամությունը շարունակել ակտիվ դաշնակցային հարաբերությունները տնտեսության և անվտանգության ոլորտներում, ճշտեցին քաղաքական առաջնայնությունները, այնինչ նախանշված էր իրականացնել, հաստատվեց ամիսներ անց հունիսի 24-ին։ Վարչապետի պաշտոնում Պուտինի հետ նախագահ Սերժ Սարգսյանը հանդիպել է 2009-ից սկսած յուրաքանչյուր տարի, բոլոր հանդիպումների քննարկման հիմնական թեման եղել է տնտեսական համագործակցությունը և անվտանգության ոլորտում համատեղ լուծումների փնտրման աշխատանքները։ Երկու նախագահները ոչ մի առիթ բաց չեն թողել այս հարցերի քննարկման համար։ ՀԱՊԿ գագաթնաժողովների և առանձնազրույցների ընթացքում 2010-ին Հայաստանը երկարացրել է ռուսական ռազմաբազայի տեղակայման ժամկետը Հայաստանում։ Արդեն վերընտրված նախագահ Վլադիմիր Պուտինի և Սերժ Սարգսյանի առաջին հանդիպումը 2012-ի օգոստոսի 8-ին էր Մոսկվայում։ Երկու երկրների նախագահները պատրաստակամություն հայտնեցին շարունակել դաշնակցային հարաբերությունները։ Նախագահները բարձր գնահատեցին հայ-ռուսական տնտեսական հարաբերությունների զարգացման ընթացքը, հենց այդ հանդիպմանն էր, որ առաջ քաշվեց հայ-ռուսական հարաբերությունների 2000 թվական ռազմավարական ծրագրի մշակման անհրաժեշտությունը։
Երկրորդ անգամ նախագահ վերընտրվելուց հետո Սերժ Սարգսյանի առաջին արտասահմանյան այցը նույնպես Ռուսաստան։ Հանդիպման շրջանակում Պուտինն ընդգծեց, որ Ռուսաստանը շարունակել է գործակցությունը Հայաստանի հետ ու ակտիվացնելու է ներդրումային քաղաքականությունը, շեշտել է, որ ներդրումների ծավալով Ռուսաստանը շարունակում է մնալ առաջատար դիրքերում։ Եվ վերջին հանդիպումը սեպտեմբերի 3-ին էր, որտեղ երկու երկրների նախագահները համատեղ հայտարարություն ստորագրեցին և Հայաստանն իր մտադրությունը հայտնեց միանալ Մաքսային միությանը։ Վլադիմիր Պուտինը Հայաստանի այցելել 3 անգամ 1999-ին, 2001-ին և 2005-ին։ Ռուսաստանի ղեկավարի այս այցը առաջինն է 8 տարվա ընդմիջումից հետո, և եթե նախորդ երկու այցերը աշխատանքային ու պաշտոնական էին, ապա այս այցը ամենաբարձր կարգավիճակով է։ Վլադիմիր Պուտինը առաջին անգամ Հայաստան է գալիս պետական այցով։ Ռուսաստանի Դաշնության նախագահ Վլադիմիր Պուտինի պաշտոնական այցը ուղեկցվել է բողոքի ակցիաներով։ Ակտիվիստները բողոքել են Մաքսային միության միանալու դեմ։ Նախաձեռնողների և ընդդիմադիր կուսակցությունների ներկայացուցիչների ելույթներից հետո ազատության հրապարակ է եկել ոստիկանությունը։ Նախազգուշացրել են, որ երթը արտոնված չէ հավաքը նույնպես։ Բողոքի ակցիայի մասնակիցները շարժվել են դեպի հյուսիսային պողոտակ, կառավարության շենքի մոտ իրենց բողոքը արտահայտելուց, Հայաստանի հիմնը երգելուց հետո ցուցարարները իրենց ճանապարհը շարունակել են դեպի Մաշտոցի պողոտա, ոստիկանության և երթի մասնակիցների միջև սկսվել է հրմշտոց։ Մի քանի քաղաքացիներ բերման են ենթարկվել։ Բաղրամյան պողոտայում ևս մի քանի երթի մասնակիցներ ենթարկվել են բերման, երթի մյուս մասնակիցները հայտարարել են, որ շարունակելու են իրենց բողոքի ակցիաները։ Ամենից սկսվեց ազատության հրապարակում։ Մի քանի տասնյակ քաղաքացիներ պաստառներով եկել էին ազատության հրապարակ իրենց անհամաձայնությունը հայտնելու Մաքսային միությանը միանալու մտադրության մասին։ Նախաձեռնողների և ընդդիմադիր կուսակցությունների ներկայացուցիչների ելույթներից հետո ազատության հրապարակ եկավ ոստիկանությունը։ Նախազգուշացրեցին, որ երթը արտոնված չէ, հավաքը նույնպես։ Բողոքի ակցիայի մասնակիցները շարժվեցին դեպի հյուսիսային պողոտա, ոստիկանությունը ժամանակաժամանակ կանգնեցնում էր երթի մասնակիցներին, երթի առաջնորդները պարբերաբար բանակցում էին ոստիկանության ներկայացուցիչների հետ, սակայն երկար չհաջողվեց խաղաղ շարունակել։ Կառավարության շենքի մոտ իրենց բողոքը արտահայտելուց Հայաստանի հիմնը երգելուց հետո ցուցարարները իրենց ճանապարհը շարունակեցին դեպի Մաշտոցի պողոտա, ոստիկանության և երթի մասնակիցների միջև սկսվեց հրմշտոց։ Մի քանի քաղաքացիներ բերման ենթարկվեցին։ Նալբանդյան փողոցում Երևանի ոստիկանապետը կրկին սկսեց բանակցել ցուցարարների հետ, տեղում կազմակերպվեց հանրային քննարկում, հնչեցին առաջարկներ։ Երթի մասնակիցների մի մասը հեռացավ, մյուսները շարժվեցին Բաղրամյան պողոտա։ Ոստիկանությունը հայտարարեց, որ պետական հարաբերակարգի համաձայն և երթերի մասին օրենքով Բաղրամյան պողոտայում որևէ բողոքի չի կարող անցկացվել և բերման կենթարկվեն բոլոր մասնակիցները։ Հավաքի խաղաղ և բնականոն ընթացքը կոպտորեն խախտող քաղաքացիների վարքագիծը հիմք կհանդիսանա հարկադրանքի միջոցներ կիրառելու համար։ Երթի ընթացքում իրավախախտումներ կատարող անձինք կմեկուսացվեն և վարչական պատասխանատվության ենթարկելու նպատակով կբերվեն ոստիկանություն։ Բաղրամյան պողոտայում ևս մի քանի երթի մասնակիցներ բերման ենթարկվեցին, երթի մյուս մասնակիցները հայտարարեցին, որ շարունակելու են իրենց բողոքի ակցիաները։ Գյումրիի ժուրնալիստների ասպարեզագումբի նախագահ Լևոն Բարսեղյանը իր Facebook-յան էջում գրել էր. «Լրացավ ինձ Երևանի Ամիրյան փողոցից Երևանի կենտրոն ոստիկանատուն բերելու 3 ժամը։ Ոստիկանները իրենց գործողությունների և ինձ այստեղ պահելու որևէ բացատրություն չեն տալ և չեն տվել։ Եթե ևս 4-րդ ժամ բացատրություն չտվեցին կամ չկալանավորեցին, հացադուլ կհայտարարեմ»։ Ազդարը լրատվականը հեռախոսազրույց է ունեցել Լևոն Բարսեղյանի հետ, ով տեղեկացրել է, որ իր զգուշացումից հետո իրեն ազատ են արձակել։ Հայաստանը Մաքսային միությանը անդամակցելու մտադրության մասին հայտնել է 2013 թվականի սեպտեմբերի 3-ին։ Ռուսաստանի Դաշնության նախագահ Վլադիմիր Պուտինը ողջունել է այս որոշումը և այն որակել հայ-ռուսական ռազմավարական գործակցության տրամաբանական շարունակություն։ Եվրասիական միությունը պետք է մինչև 2015 թվականի հունվարի 1-ը գործող կառույց լինի։ Հայաստանը Մաքսային միությանն անդամակցելու մտադրության մասին հայտնեց 2013 թվականի սեպտեմբերի 3-ին։ Պաշտոնական
Այսօր Մոսկվա մեկնած նախագահ Սարգսյանը Վլադիմիր Պուտինի հետ քննարկեց հայ-ռուսական հարաբերությունները, համագործակցությունը քաղաքական, տնտեսական և ռազմական ոլորտներում։ Սարգսյանն ու Պուտինը քննարկեցին հարաբերությունների մի ամբողջ սպեկտր, Արցախյան հակամարտության բանակցային գործընթացից մինչև էներգետիկ գործակցություն։ Քննարկման կարևոր թեմա էր նաև ինտեգրումը ԱՊՀ տարածքում։ Մենք հանգամանալից քննարկեցինք եվրասիական ինտեգրման հարցերը և ես հաստատեցի Հայաստանի ցանկությունը միանալու Մաքսային միությանը և ներգրավվելու եվրասիական տնտեսական միության ձևավորման գործընթացին։ Վլադիմիր Պուտինը ողջունեց այս որոշումը և այն որակեց հայ-ռուսական ռազմավարական գործակցության տրամաբանական շարունակություն։ Ռուսական կողմը աջակցում է Հայաստանին Մաքսային միությանն անդամակցելու և Եվրասիական ինտեգրման համար։ Ամեն կերպ կօգնենք այդ հարցում։ Երևանի ներգրավումը տնտեսական փոխշահավետ գործակցության նոր ազդակ կլինի։ Նախագահ Սարգսյանը Հայաստանի որոշումը պայմանավորվեց նաև անվտանգության միասնական համակարգի գոյությամբ։ Հայաստանը ՀԱՊԿ անդամ երկիր է և պատրաստվում է միանալ ՀԱՊԿ դաշնակիցների ստեղծած Մաքսային միությանն ու ստեղծվելիք Եվրասիական միությանը։ Ես քանիցս ասել եմ, որ գտնվելով ռազմական անվտանգության մի համակարգում անհնար է և անարդյունավետ մեկուսանալ համապատասխան աշխարհատնտեսական տարածքից։ Սա ռացիոնալ որոշում է, այս որոշումը բխում է Հայաստանի ազգային շահերից։ Հոկտեմբերի 24-ին Մինսկում տեղի ունեցան Եվրասիական տնտեսական բարձրագույն խորհրդի նիստը և ԱՊՀ երկրների ղեկավարների գագաթնաժողովը։ Մաքսային միության անդամ Ղազախստանի, Ռուսաստանի և Բելարուսի նախագահները քննարկեցին Հայաստանի որոշումը։ Հայաստանի և Ուկրաինայի բոլոր հարցերը ստացան իրենց սպառիչ և անկեղծ պատասխանները։ Մենք ողջունում ենք Հայաստանի որոշումը Մաքսային միությանը միանալու մասին։ Մենք պայմանավորվել ենք հանձնաժողով ստեղծել, որը ամենակարճ ժամկետում կպատրաստի անդամակցության ճանապարհային քարտեզը։ Մաքսային միության անդամ երկրների ղեկավարները Մինսկում վերահաստատեցին, որ պատրաստ են ակտիվացնել Եվրասիական միության ստեղծման աշխատանքը։ Եվրասիական միությունը պետք է մինչև 2015 թվականի հունվարի 1-ը արդեն գործող կառույց լինի։ Չնայած այն հանգամանքին, որ Հայաստանը հայտարարել է Մաքսային միությանը անդամակցելու մտադրության մասին, մեր երկիրը բազմիցս նշել է, որ շարունակելու է գործակցությունը նաև Եվրամիության հետ։ Այս գնահատմամբ Հայաստան-Եվրամիություն համատեղ հայտարարությունը հանգրվանային որոշում է։ Ողն ավարտված է։ Կուշակելու և ենթադրելու բան այլևս չկա։ Վիլնյուսյան ամենաթարմ կատակը նախագահից։ Վիլնյուսում կատակով ասում էին, որ Վիլնյուսից հետո էլ կյանքը շարունակվելու է։ Հայաստանն ու Եվրամիությունը հետագա գործակցության պատրաստակամությունը վերահաստատեցին համատեղ հայտարարությամբ։ Կշարունակեն գործակցել փոխադարձ հետաքրքրություն ներկայացնող բոլոր ոլորտներում։ Կողմերը համաձայնեցին, անհրաժեշտ է Հայաստան-Եվրամիություն հարաբերություններին նոր թափ հաղորդել։ Հենվելով ընդհանուր արժեքների վրա, երկու կողմերը հանձնառու են զարգացնել գործակցությունը ուղղված ժողովրդավարական հաստատությունների և դատական համակարգի շարունակական բարելավմանը, մարդու իրավունքների և օրենքի գերակայության խթանմանը, արդյունավետ կառավարմանը, կոռուպցիայի դեմ պայքարին, քաղաքացիական հասարակության ամրապնդման առևտրի ու ներդրումների ընդլայնման համար միջավայրի հետագա կատարելագործմանը, շարժունակության գործընկերության շարունակական իրականացմանը և ոլորտային գործակցության ընդլայնմանը։ Արևելյան գործընկերության պետությունների ղեկավարների գագաթնաժողովում նախագահ Սերժ Սարգսյանն իր ելույթում ընդգծեց. Հայաստանը վճռական է շարունակելու Հայաստան-Եվրամիություն հարաբերությունների առանցքը կազմող ինստիտուցիոնալ բարեփոխումները, կոռուպցիայի դեմ պայքար, ազատ տնտեսական մրցակցության ապահովում, կառավարության թափանցիկության բարձրացում, դատական համակարգի անկախություն, խոսքի ազատություն և քաղաքացիական հասարակության ամրապնդում։ Եվրոպական մոդելով Հայաստանի պետականության կառուցումն ու ամրապնդումը մեր գիտակցված ընտրությունն է եղել և այդ գործընթացն այլևս անշրջելի է։ Մեր գլխավոր նպատակն է Եվրոպական միության հետ ձևավորել այն գործուն կառուցակարգեր, որոնք մի կողմից արտացոլում են մեր սոցիալ-քաղաքական և տնտեսական հարաբերությունների խորքային բնույթը, մյուս կողմից համատեղելի են գործակցության այլ ձևաչափերի հետ։ Նախագահի ելույթին հետևեցին քաղաքական գնահատականներն ու վերլուծությունները։ Մի կողմում Եվրոպական միության հետ գործակցությունն է, մյուսում Մաքսային միությունը։ Պետք էր, որ երկխոսությունը շարունակվի ցանկացած մակարդակով։ Դա բնականաբար ձեռքբերումը քաղաքական հերոմով։ Փակուղի չկա։ Կա տեղաշարժ, որը ամեն ժողովուրդ և պետություն ընդրում է իրականության մեջ։ Ստեղծված վիճակում կատարվել է չափազանց ճիշտ ընտրություն։ Իր ելույթում նախագահ Սերժ Սարգսյանն անդրադարձավ հայ-թուրքական հարաբերությունների
Արցախյան հիմնախնդրին։ Երկկողմ ձևաչափով նախագահը հանդիպեց Ֆրանսիայի նախագահ Ֆրանսուա Օլանդի, Իսպանիայի վարչապետ Մարիանո Ռախոյի և Եվրամիության Եվրոպական տնտեսական և սոցիալական հանձնաժողովի նախագահ Անրի Մալոսի հետ։ Նա ցանկություն էր հայտնել սերտասնել գործակցությունը Հայաստանի հետ։ Նախագահ Սարգսյանն էլ իր հերթին պատրաստակամություն էր հայտնել ակտիվացնել փոխգործակցությունը։ Ինչպես գնահատեցին Հայաստանի դիրքորոշումը գագաթնաժողովի մասնակիցները, Սերժ Սարգսյանն այդ մասին խոսեց Երևանում։ Մեր ընդունած որոշումներին առանց բացառության գրեթե բոլորը ըմբռնումով են մոտենում և անհատական հանդիպումների ժամանակ և քննարկումների պահերին միշտ էլ մենք կարողանում ենք մեր դիրքորոշումը ներկայացնել և այդ դիրքորոշումը ընդունվում է պահը գիտակցած մարդկանց տեսանկյունից, խոսքը ոչ թե մեր մասին է, այլ այն մարդկանց մասին, ովքեր կարծիք են հայտնում մեր որոշումների վերաբերյալ։ Վիլնյուսը ոչ թե վերջնակետ էր, այլ հանգրվան։ Նախագահի գնահատմամբ Հայաստան-Եվրամիություն համատեղ հայտարարությունը հանգրվանային որոշում է։ Հայաստանը շարունակելու է գործակցությունը Եվրամիության հետ, շարունակելու է նաև տնտեսական ոլորտում։ Ուկրաինայում կրքերը չեն հանդարտվում, նույնիսկ զանգվածային ձերբակալությունները չեն նվազեցնում ընդդիմության ակտիվությունը։ Եվրոինտեգրման կողմնակիցները պահանջում են նախագահ Վիկտոր Յանուկովիչի հրաժարականը և խորհրդարանի ցրումը։ Ընդդիմությունը շրջափակել է վարչական գրեթե բոլոր շենքերը՝ Կիևի քաղաքապետարանը, կառավարության, ֆինանսների նախարարության կենտրոնական շենքերը։ Ուկրաինայի ներքին գործերի նախկին նախարարը ցուցարարներին կոչ է արել հրաժարվել նախագահականը շրջափակելուց, զգուշացնելով, որ Կիևը ուղարկվել լրացուցիչ զինտեխնիկա։ Գիշերը ոստիկանների հետ տեղի ունեցած բախումների ժամանակ տուժել է 260 մարդ, որից 120-ը իրավապահ, 112-ը ցուցարար, 28-ը լրագրող։ Ծեսվողների մեջ են Եվրանյուզի օպերատորը և լուսանկարիչը, օպերատորը գլխին ստացած հարվածներից ուղեղի ցնցում է ստացել, ջարդվել է տեսախցիկը։ Ոստիկանության պատնեշը վերացնելու համար ցուցարարները դիմել են բուլդոզերների օգնությանը, իսկ իրավապաները արցունքաբեր գազ և մահակներ են օգտագործել։ ՆԱՏՕ-ի գլխավոր քարտուղար Անդերս ֆոն Ռասմուսենը Ուկրաինայի հակամարտող կողմերին կոչ արել զերծ մնալ բռնությունից, Ուկրաինայի իշխանություններին պահպանել խոսքի և հավաքների ապացույցը։ Եվրոինտեգրման կողմնակիցներին իրենց աջակցությունն են հայտնել Լեհաստանի արտգործնախարար Ռադոսլավ Սիկորսկին և Շվեդիայի արտգործնախարար Կարլ Բիլտը։ Ուկրաինայում տիրող հեղափոխական տրամադրությունների ֆոնին հայտարարությամբ է հանդես եկել երկրի արտաքին գործերի նախարար Լիոնիդ Կոժարան։ Ուկրաինայի Գերագույն Ռադայի խոսնակն էլ ընդդիմությանը առաջարկել է բանակցությունների սեղանի շուրջ նստել։ Կիևում այժմ քննարկվում է իրադրության զարգացման երկու տարբերակ՝ բելարուսական, որը նախատեսում է ցույցերի դաժան ճնշում, և եգիպտոսյան, երբ նախագահի համախոները հրաժարվում են նրան աջակցել։ Եվրոինտեգրման ջատակով մի քանի պաշտոնյաներ հրաժարական են տվել։ Վրաստանը հերքում է վրաց ռուսական վերին լասի անցակետում խնդիրների մասին լուրերը, մինչդեռ Ռուսաստանի իշխանությունները հայտարարել են անցակետի ծանրաբեռնության ավելացման մասին, պայմանավորված վրացական ապրանքների ըմբարգոյի վերացմամբ։ Ռուս սահմանապաների խոսքերով ստեղծված իրավիճակը մարդկանց համար խնդիրների պատճառ է դարձել։ Նոյեմբերի 28-ից 29-ը վերին լարսում սահմանը հատում են այն մեքենաները, որոնք բեռ չունեն և քիչ ժամանակ է պահանջվում մաքսազերծման համար։ Վրացական կողմը նշում է, որ հսկի ճանցագրային կետում որևէ խնդիր չկա։ Վրաստանի եկամուտների ծառայությունը հաղորդել է, որ ռուսական շուկայի բացվելուն զուգահեռ կառուցվել է Կազմեկի անցագրային կետը, որը հագեցած է ժամանակակից վերահսկման համակարգերով և չափանիշներով։ Անցակետով մեկ օրում կարող է անցնել 13,000 մարդ և 400 բեռնատար, իսկ ըմբարգոյի շրջանում մեկ օրում անցակետով անցնում էր առավելագույնը 5,000 մարդ։ Եվ վերջում մեր թողարկման մարզաբանը։ Ավարտվել է շախմատի 2014 թվականի Շիրակի մարզի առաջնության կիսաեզրափակիչ փուլը։ 9 հնարավորից 7 ու կես միավոր հավաքելով հաղթող է ճանաչվել Հովանես Ջուհարյանը։ 7-ական միավոր են վաստակել Ռաֆայել Վարդանյանը, Լևոն Անտոնյանը, Ռաֆայել Թորոսյանը, Էդուարդ Հարությունյանը և Արթուր Գուլիշյանը։ Լրացուցիչ հաշվարկից հետո երկրորդ մրցանակային տեղ է գրավել Ռաֆայել Վարդանյանը, իսկ լավագույն եռյակը եզրափակել է Լևոն Անտոնյանը։ Վերոհիշյալ շախմատիստները հնարավորություն են ստացել հաջորդ տարվա փետրվարին մասնակցելու մարզի առաջնության եզրափակիչ մրցաշարին։
Շիրակի մարզի շախմատի առաջնության կիսաեզրափակիչ փուլին մասնակցում է 88 շախմատիստ ոչ միայն Գյումրու երկու մարզադպրոցից, այլև տարածաշրջանի տարբեր համայնքներից։ Առաջնության գլխավոր առանձնահատկությունն այն է, որ այս ստուգատեսին կարող են մասնակցել ցանկացած շախմատիստներ առանց տարիքային սահմանափակման, որոնք ունեն արդավազն առաջին կարգ և բարձր ազգային գործակից։ Ըստ գլխավոր մրցավար Զաուր Սուքյասյանի, ներն անցկացվում են շվեյցարական կանոնակարգով, և յուրաքանչյուր շախմատիստ խաղատախտակի առջև նստելու է 9 անգամ։ Եթե շախմատիստները հավաքեն հավասար միավորներ, տեղերի բաշխումը կկատարվի լրացուցիչ հաշվարկների միջոցով բուխոլցի գործակցով։ Մրցումներին մասնակցում են մեծ քանակությամբ առաջին կարգային շախմատիստներ, բոլորը երիտասարդ։ Մասնակիցների թվում են նաև մեր Շիրակի մարզի գյուղերից, Ցողամարգից կա Բայենդուրից, կա Ախորյան գյուղաքաղաքից։ Այս մրցումներին մասնակցում են հիմնականում պատանիներն ու դերահասները։ Համեմատության համար պետք է նշել, որ 2003 թվականի կիսաեզրափակիչ փուլի մասնակիցների 40%-ը երիտասարդներ չեն եղել։ Այսօրվա ցուցանիշով զգալի է, որ այս իմաստու խաղը երիտասարդանում է։ Գլխավոր մրցավարը ոսված է, որ այս ստուգատեսը կբացահայտի նոր անուններ։ Կան Վարդանյան Ռաֆայել, Հարությունյան Էդուարդ, Իվանյան Աննի, սրանք ավելի ընդգծված ընդեղելի կան, Գյուրջիշյան Արտուր, սրանք ընդգծված են մի քիչ ավելի բարձր, որոնք խաղում են հիմա առաջ տախտակների վրա։ Արդեն մարզային ֆեդերացիան հաստատել է եզրափակիչ մրցաշարի անցկացման ժամանակացույցը։ Առաջին 5 տեղը գրաված շախմատիստները հնարավորություն կստանան հաջորդ տարվա փետրվարին վիճարկել մարզի լավագույն շախմատիստի տիտղոսը։ 2013 թվականի փետրվարի կայացած եզրափակիչ մրցաշարում հաղթանակ է տարել երիտասարդ շախմատիստ Սիմոն Մկրտչյանը։ Նա ունի բավականին բարձր ազգային գործակից 2317. 9.5 միավորով երկրորդ, երրորդ տեղերը կիսել են Կարեն Հովանիսյանն ու Նորայր Թորոսյանը։ Սակայն լրացուցիչ հաշվարկի պարագայում երկրորդ մրցանակ Ջինե ասել Կարեն Հովանիսյանին։ Սամվել Աղանյան, Խաչատուր Գևորքյան, Ազդարար։ Այսքանը դուք դիտում էիք Ազդարար լրատվականի գլխավոր թողարկումը, ցտեսություն և ամենայն բարիք։